Ուղարկված հարցերին անդրադառնանք կրկին, խորհրդարանին նախագահ ընտրվելու կապակցությամբ ձեզ շնորհավորեց Հայաստանի Հանրապետության խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը, Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման օրվա կապակցությամբ էլ դուք շնորհավորեցիք նրան, լրատվամիջոցների ներկայացուցիչները զարմանք են արտահայտում այդ փաստի արդյունքի հատկապես, որ երբ Երևանը հայտարարեց, թե պատրաստ է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Արցախը, Արցախում բնական անվստահությամբ են վերաբերվում պաշտոնական Երևանին, ինչպես եք այս իրավիճակում պատկերում ձեր հարաբերությունները Հայաստանի Հանրապետության պաշտոնակցի հետ? Նայեք, գաղտնիք չէ իմ կուսակցության վերաբերմունքը Հայաստանի իշխանություններին, և նաև գաղտնիք չէ ընդհանրապես մեր կուսակցության մոտեցումները մեր պետականությանը և պետական ինստիտուտներին։ Այս պարագային հարցը պետք է դիտարկել Արցախի ազգային ժողովի նախագահ և ազգային ժողովի այսպես ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հետ ունենալիք հարաբերությունների մեջ։ Ես միշտ էլ կողմ եմ եղել և հիմա էլ կողմ եմ ինստիտուցիոնալ հարաբերություններին։ Եվ այն հարաբերությունների դաշտը, որ ձևավորված է այսօր Արցախի Հանրապետության ազգային ժողովի և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի միջև, անընդունելի է։ Ես կարծում եմ այդ մասին թե հրապարակային և թե ոչ հրապարակային ընդհանուր քննարկումներ ունեցել ենք։ Անշուշտ միջխորհրդանական հարաբերությունները և այդ համագործակցությունը մեր համար շատ կարևոր է։ Անցած երկու տարիների միջխորհրդանական հարաբերությունները Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության խորհրդարանների միջև գրեթե չկար, բավարար չէր, եթե այսպես բնութագրենք, և այդ ամենը բավարար մակարդակի բարձրացնելու համար Ալեն Սիմոնյանի ինձ շնորհավորելու հանգամանքը առաջին քայլն էր, որպեսզի մենք վերականգնենք այդ հարաբերությունները։ Այս հարաբերությունները որևէ անհատական հարաբերությունների կոնտեքստում չպետք է դիտարվի, կամ առանձին քաղաքական գործիչների, զուտ ինստիտուցիոնալ, որ Արցախի և Հայաստանի միջև հարաբերությունները ոչ միայն ազգային ժողովների մակարդակով, այլ մեր բոլոր երաժշտությունների և պետական մեր բոլոր ինստիտուտների մակարդակով պետք է վերականգնեն այն քաղաքական հարաբերությունները, ինչ որ մենք ունեինք։ Մենք տեսնում ենք և ականատեսնեինք անցած երկու և կես տարիների ընթացքում Հայաստանը ինչպես էր մեզանից հեռանում։ Այստեղ մենք ունենք անելիք, մենք չպետք է թույլ տանք Հայաստանը մեզանից հեռանա, մենք չպետք է թույլ տանք բոլոր այն շահագրգիր կողմերին, շատ երկար շահագրգիր, ես նկատի ունեմ, որ լուծարում են այն քաղաքական հարաբերությունները, կազմականդում են այն քաղաքական հարաբերությունները, որ ձևավորված է Արցախի և Հայաստանի միջև։ Այս պարագային շատ կարևոր է, որպեսզի խորհրդարանների մակարդակով մենք ունենանք այդ հարաբերությունները, իսկ այդ հեռախոս հազանգերը միայն կարծում եմ դրա սկիզբը պետք է համարել, և դրա շարունակությունը արդեն սեպտեմբերին կայանալիք միջխորհրդարանական հանձնաժողովի նիստ, բնականաբար եթե փակ ճանապարհ ունենանք օնլայն կարգով, և նաև դրա շարունակությունը որպես օրինակ պետք է լինի նաև մեր պետական մյուս ինստիտուտների և մեր երաժշտությունների համար։ Հարցեր։ Զաբելա Վահյան, ռադիովещание «Голос справедливости». 2 сентября мы отмечаем День независимости Республики Արցախ. Более 30 лет, можно сказать, что народ Арцаха ведет национально-освободительную борьбу. Как вы считаете, учитывая сегодняшние реалии, возможно ли на современном этапе признание Республики Арцах? Спасибо. Ընդհանրապես մեր արտաքին քաղաքականության ընդհանուր բաղադրիչը, կարևոր բաղադրիչը դա Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումն է։ Մենք գիտենք, որ անցած 30 տարիների ընթացքում այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվել։ Մենք գիտենք, որ տարբեր երկրների նահանգների մակարդակով այո տեղ ունեցել ճանաչման գործընթացը, և հաշվի առնելով այսօրվա մեր իրավիճակը և հաշվի առնելով մեր հնարավորությունները, բնականաբար շատ դժվար է կանխատեսել, թե ինչպիսի հաջողություններ կարող ենք մենք արձանագրել, որովհետև եթե մենք խոսում ենք ճանաչման գործընթացի մասին, ապա նաև այսօր մենք ունենք մի շատ պարզ միջազգային պրակտիկայում կիրառված ճանաչում հանում փրկության հասկացողությունը, որը կիրառվել է, ասենք, Կոսովի պարագային, որը կարելի է կիրառել նաև մեր պարագային և այլն։ Մենք տեսնում ենք Ադրբեջանի կողմից վարվող քաղաքականությունը և ոչ միայն քաղաքական բոլոր պատնեշները մեր դեմ կառուցելու,
այլ նաև բոլոր քայլերը ձեռնարկելու, մեզ զրկելու այդ հնարավորությունից։ Մեզ համար կարևոր է ասիմետրիկ քայլերը, իսկ այդ ասիմետրիկ քայլերի մեջ բնականաբար ճանաչում հանուն փրկության այդ թեզի իրականացումն է, որը վերջշրջանում դարձել է քննարկման նյութ։ Իդեպ, հուլիս ամսին Արցախի խորհրդանի արտահերտ նիստում ընդունվեց ուղերձ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին և ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրներին, և այդ ուղերձով հանդերձ մեր կողմից առաջարկում է, որպեսզի ՄԱԿ-ի անդամ երկրները ճանաչեն Արցախի Հանրապետությունը։ Մենք այդ գործընթացի մեջ ենք հիմա, զուտ տեխնիկական առումով բոլոր երկրներին ուղղակի հասցնելու, իրազեկելու, նաև մեր պահանջը ներկայացնելու ճանաչման գործընթացի հետ կապված։ Բավականին բարդ է այդ ամենը այսօր որպես իրականություն տեսնելը, բայց մենք չպետք է հրաժարվենք մեր այդ գաղափարից, հաշվի առնելով քաղաքական համապատասխան պայմանների առկայության անհրաժեշտությունը։ Առկա է այսօր այդ պայմանները, ես կարծում եմ բավարար չէ, բայց կարող ենք կանխատեսել կամ ստեղծել համապատասխան քաղաքական պայմաններ, ես կարծում եմ այո, այդ ուղղությամբ հենց տարվող աշխատանքները, նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկվող հարցը այսօր այստեղ ցեղասպանություն է, թե ոչ, ինչպիսի քայլեր կարող է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը անել ապաշրջափակելու Ադրբեջանի կողմից Վաչինի Միջանցքի ճանապարհի շրջափակումը, Հագայի միջազգային արդարության դատարանի կողմից իրականացված վճռի իրականացումը և այլն։ Այս ամենը բաղադրիչներ են, կարևոր է, որպեսզի մենք մեր ընդհանուր արտաքին քաղաքականության գերակայության մեջ ամրագրենք և պահենք Արցախի միջազգային ճանաչման գործընթացը։ Ես կարծում եմ, որ քաղաքական այն զարգացումները, որ վերջին երկու ամիսների ընթացքում են տեղ ունեցել, այդ թվում նաև միջազգային լրատվամիջոցների, միջազգային կառույցների, ուրեմն շրջանակներում համապատասխան քննարկումները մեզ հնարավորություն են տվել մեկ անգամ ևս ամրագրելու, որ Արցախի Հանրապետությունը ունի իր սուբյեկտայնությունը, այդ սուբյեկտայնությունը մենք պիտի կարողանանք օգտագործել, որտեղ այդ սուբյեկտայնությունը այնքան էր նվազել կամ գրեթե չկար, որ անհրաժեշտ է նորից նորմկարդակի բարձրացնելու, և գուցե շատերի համար դա տեսանելի չէ, գուցե շատերի համար դա պատկերացնելի չէ, բայց նորից եմ ուզում ամրագրել, որ մենք պետք է չհրաժարվենք այդ նպատակից, այդ նպատակը մեր համար, այսպես մեր կապարանոշ չէ, մենք պետք է մեր անկախության ճանաչման գործընթացով այն ռազմավարական նպատակին, որ մենք անվանում ենք միացում, հենց որպես տակտիկական քայլ դրանով հասնենք մեր ընդհանուր նպատակին։ Որպես շարունակություն ուղարկված հարցերից մեկը առանձնացնեմ, հարցի հեղինակները մերժվում են ազգային ժողովում ձեր հայտնի ելույթը, ըստ որի բոլոր ջանքերն ուղղված են լինելու 1988 թվականին որդեգրած ազգային ազատագրական պայքարի առաջին իսկ օրերից ձևավորված կարևոր ռազմավարական նպատակի իրականացմանը։ Հարցը այսպիսին է, ի՞նչ նկատի ունեք, կարող է ազգային ժողովը ձեր ղեկավարությամբ Արցախ, Հայաստան, Սփյուռք եռամիացության շրջանակներում արդիականացնել միացման գաղափարը։ Գիտեք, ես հարցերի ընթացքում նաև անդրադարձա այդ գաղափարին և որոշակիորեն փորձեցի այսպես մեկնաբանել, թե ինչ էր հենց այդ արտահայտությունը, որ ես արեմ ազգային ժողովի ամբիոնից, ազգային ազատագրական պայքար, մեր ռազմավարական նպատակ և այդ նպատակին հասնելու մեր ընդհանուր տեսլական ինչպես հասողվեց, և կարող է արդյոք այդ ամենը իրականացի եռամիասնության միջոցով։ Անշուշտ մենք տեսնում ենք, թե ինչպիսի խաթարված վիճակ կա Հայաստան, Արցախ, Սփյուռք եռամիասնության մեջ։ Անշուշտ մենք արձանագրել և արձանագրում ենք, որ այդ եռամիասնության շնորհի մենք կարողացանք արձանագրել մեր հաջողությունների 90-ական թվականին, բայց և այնպես մեզ հարկավոր է հստակ քայլեր այդ եռամիասնությունը վերականգնելու։ Մենք ունենք բավարար ուժ, մենք ունենք այդ եռամիասնությունը վերականգնելու նաև համապատասխան դերակատարներ, այդ դերակատարները եթե մենք փորձենք այսպես փնտրել, կտեսնենք առաջերթին, նախ պետք է դա դրա մեջ շահագրգիր և որպես գործնական քայլեր իրականացի Հայաստանի իշխանությունները։ Ցավոք սրտին մենք տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունները այդ ճանապարհին չեն։ Որպես դերակատարներ կարող են լինել մեր երկու կաթողիկոսները, որպես դերակատարներ կարող են լինել
մեր ազգային կուսակցությունները, բայց կարծում եմ լավագույն դերակատարներից մեկը հենց Արցախի Հանրապետությունն է իր համապատասխան ընտրյալ մարմիններով, իդեմս երկրի նախագահի, իդեմս ազգային ժողովի։ Եվ ազգային ժողովի մասին, երբ որ խոսում ենք, եւ ազգային ժողովը որպես հիմնական դերակատարներից մեկը, անշուշտ կարող է ամբողջապես ներկայացնելով Արցախի ժողովրդի կամքը 30 տարիների իր առաքելությանը հավատարիմ լինի։ Իսկ 30 տարիների ընթացքում Արցախը այն հիմնական դերակատարներից մեկն էր, որի շուրջ ոչ միայն տեղի ունեցել համախմբումը, այլ նաև այդ համախմբման միտված նպատակների իրականացումը։ Եվ այս պարագային ազգային ժողովի դերակատարությունը մեր երամիասնությունը վերականգնելու, մեր քաղաքական նպատակները իրականացնելու մեջ շատ կարևոր է։ Ես առիթ եմ ունեցել իմ հեռախոսազրույցների ընթացքում ամենայն հայոց կաթողիկոսի եւ Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսի հետ խոսակցությունների ժամանակ նաեւ անդրադարձ ունենալու երամիասնության հարցերին։ Ես նաեւ կարծում եմ շատ կարևոր կլինի առաջիկա մեր միջխորհրդարանական հարաբերությունների կոնտեքստում Հայաստանի խորհրդարանականների հետ անդրադարձ ունենալու այդ հարցին եւ այս հնարավորությունը չօգտագործելը եւ այն հաջողությունները, որ մենք կարող ենք արձանագրել հիմնականում նաեւ երամիասնության վերականգնման ճանապարհով, կարծում եմ մեր համար կարող է աններելի լինել, հատկապես այս իրավիճակում եւ այս ժամանակներում։